Ապրել, ապրել, այնպես ապրել, որ Սուրբ Հողը երբեք չզգա քո ավելորդ ծանրություն. Ապրել, ապրել, այնպես ապրել, որ դու ինքդ էլ երբեք չզգաս քո սեփական մանրություն. Ու թե հանկարծ անպետքություն քեզ համարես, թե ինքդ քեզ արհամարես ու համարես, քեզ հետ վիճի, քեզ չզիջի, ամպերատար քեզ հետ խոսի, հակառակում քեզ համոզի ինքը հզոր հանրություն. Ապրել, ապրել, այնպես ապրել, որ ուրիշի խինդով խնդաս, որ ուրիշի ցնտությունով ինքդ էլ ցնծաս, ինքդ էլ թնդաս. Լինես, մնաս ամենքի հետ, նրանց կամքին հպատակվես, եսդ խառնես մեծ մենքի հետ, նրանց ցավով լուր տապատվես, տրվես նրանց լույսի նման և չխապես լույսի նման, արշալույսի նման բացվես նրանց համար, վերջալույսի նման բոցվես նրանց համար, թելած լինես նրանց համար, թե բաց լինես նրանց համար, և հաց լինես նրանց համար, հոգևոր հաց, քեզ նրանցով կյանքում զինես, և նրանցով կյանքում լինես հոգևորված, և նրանցով կյանքում լինես թույլ կամ ուժեղ, և նրանցով կյանքում լինես բույլ կամ մժեղ, թշվառ ինչպես անապաստան, հարուստ ինչպես լայն տափաստան. Ապրել, ապրել, ապրել այնպես, որ նրանց հետ մտնես ամպես, և նրանց հետ շանթարձակվես, մեկտեղ հանկարծ ընթարձակվես, մեկտեղ դառնաս կուն դու գծիկ, մեկտեղ բացվես, մեկտեղ փակվես, ինչպես նամակ և կամ բացիկ. Ապրել, ապրել, ապրել մեկտեղ, կյանքդ խառնել նրանց կյանք, տրապանքդ տրապանքին, ջանքդ ջանքին, ցանքդ ցանքին, և ենթարկվել նրանց կամքին, նրանց կամքն էլ քեզ ենթարկել, դառնալ և շանթ, և շանթարկել. Ես օգնեցի բոլորին, ես ինձ միայն չօգնեցի, կորով տվի ամենքին, միայն ինքս օգնեցի, խորհուրդներով իմ խելոք, խելք հավաքած գնացին, քանի քանիսը կյանքում, ես էլի գիժ մնացի, ու հանդիպեց ստացավ միթած գինի ինձանից, լոգ ես գինի չմպեցի իմ սեփական հնձանից, ինչ եմ եղել ոչ կյանքում, հարսանքավոր ու քավոր, մինչ ամենքից ավելի ինձ էր օջախ հարկավոր, վստահեցին ոմանք ինձ, հոգիս դարձավ գաղտնարան, վստահեցի շատերին գաղտնիք սարան ու տարան. Ուզեղչում եմ ես մի պա, սեր ու բարիք եմ ծրել, մինչդեռ պետք էր սեր հայցել, իսկ բարիքը վաճառել. Իմ քարցրանում, իմ բարձրանում, իմ տարապած, իմ փարապանց, հների մեջ դու այլեհեր, նորերի մեջ նոր ու ջահել, դու խաղի խշմարված վազ, վշտերդ ջուր ինքդ ավազ, դու բարդենի սաղարթաշատ, առունի վար փրված փշատ, դու կիսավեր ամրոց ու վերդ, մագաղաթի ամատյանի թերդ, դու զվարթնոց, ավեր տաճար, կոմիտասյան ծիրանի ծար, դու ջրաղաց խորունք ձորում, դու հորովել անուշ ծորում, փայլ գութանի արծատ խոփի, դու նետ, նիզակ, մկունդ կոպի, դու հայրենի ծխանիցու, դու անգիր վետ, դու սասնատու, իմ փարապանց, իմ տարապած, իմ բարձրանում, իմ քարձրանում, դու մրգերի շտեմարան, ոսկեվազյան գինու մարան, դու թավշետ բեղց, դու փրփուր հաց, արտաշատյան խաղող սևաչ, դու Սիվանի վարվող կոհակ, Երևանի սույն ու խոյակ, դու հանգրվան, կանչող փարոս, դու հայկական երբ ու դրոշ, խոսում ու կակոտորածի, ու վճիտ աչք ցամքած լացի, արդարության ահեղ ատյան, սրի պատյան, սիրոմ ատյան, միշտ հին ու նոր իմ Հայաստան. Ուշուշ են գալիս, բայց ոչ ուշացած, ծնվում են նրանք ճիշտ ժամանակին, և ժամանակից առաջ են ընկնում, դրա համար էլ չեն ներում նրանց, անտոմ չեն նրանք կաման հայրենիք, հասարակ հորից ու մորից ծնված, սերում են նրանք և այն վայրենուց, որ էլ չէր կարող ապրել քարայրում, սերում են նրանք և այն ծերուկից, որ նախընտրում էր քնել տակառում, սերում են նրանք և այն պատանուց, որ սիրահարվեց իր սպատկերին, սերում են նրանք բոլոր նրանցից, որ սատանային հոգին են ծախում, միայն թե անեն մտածածն իրենց, ինչ փույթ տեսածքեն ժամանակից շուտ, անվտանգ ինչպես հրդեհ նարևի, անվնաս ինչպես օգտակար լորտում, վախ են ներշնչում պետություններին մինչևիս իրենց կամքի հակառակ, արքաների հետ խոսում են դույով, եթե իհարկե լսում են նրանց, իսկ թե չեն լսում, մեկ է, չեն լռի, կխոսեն նույնիսկ իրենց կոշկի հետ, ով սահմանում են նոր օրենք ու կարգ, հայտարարվում է և օրենքից դուրս,
Bașcen va fi numele în cear măhit, aprumen de joar, umerlumen ești. Dașuna zev lerner vor ce înhoțum să gai, Ivan dund nervi hev neman horung verchi, Uselațic bardi ases canaci micaim, vor navume de pizza va taval ierchi. Heto derin arter, heto arter tarat megais megain sari carcatam vaslan gin. Heto lui so jah canaci zerkov varat, vor tanovin nesten iric narin hați. Heto mi pahlusin vor cahvume zoriți, vairam neru vahit am borjoin germac. Evas azart gisher, e mi cami voriți, Կտրին խշխշում է մի ձախկաչիտ վերմակ։ Ու կնում է գյուղը վաստագաշատ կնով, միայն տակտ են տալիս կալսիշները կալի, եմ մի ճահել սիրուս թեմ խմիչկից դինով, երկով երազում է բարակ բոյով յարին, բարակ բոյով յարին, որ չի կնել գուցե, և ձախկաչիտ նաշվուն վերմակի տակ կտրին, նվախկոտ աչկերի երազանքով գոցել, վախենում է շարժվել, հանկարծ երկը կտրին։ Այս ձերքերը, մոր ձերքերը, հինավուրց ու նոր ձերքերը, ինչեր ասես, որ չեն արել այս ձերքերը, պսակվելիս ոնց են պարել այս ձերքերը, ինչ նազանքով, երազանքով, ինչեր ասես, որ չեն արել այս ձերքերը, լույսը մինչև լույս չեն մարել այս ձերքերը, առաջնետն է երբոր ծնվել, նրա արդարկաթով սնվել, ինչեր ասես, որ չեն արել այս ձերքերը, զրկամ կրել, հոգս են տարել այս ձերքերը, ծով լռությամբ, համբերությամբ, ինչեր ասես, որ չեն արել այս ձերքերը, Երկինք պազված սյուն են դարձել այս ձերքերը, որ չպլվիրը տան սյունը, որդին կարվիս դարնատուն։ Ինչեր ասես, որ չնայել այս ձերքերը, մինչև դատի ձերք են դարել այս ձերքերը, այս ձերքերը ուժը հատաց, բայց թորան հետ նորուշ կտաց։ Քար են շրջել, սար են շարժել այս ձերքերը, ինչեր չարժեն այս ձերքերը, նուրբ ձերքերը, սուրբ ձերքերը։ Եկեք այսօր մենք համբուրենք որդիաբար, մեզ աշխարում ծնած, սնաց, մեզ աշխարում շահած, պահած, մեզից երբեք չկշտացած, փոշի սրփող, լվաց կանող, անվերջ դատող, անվերջ բանող այս ձերքերը, թող որ ճակած ու կոշտացած, բայց մեզ համար մետաքսի պես խաս ձերքերը։ Անկեղծ ասած, այս ամենից ես օգնել եմ, ես սիրելիս, որ չես սիրել և օգնել եմ, Ձերք եմ պարզել, հույս եմ տվել, վատդ թողած լավդ տվել, հավատացրել, հավատացել, թե եմ առաջ դուր ես բացել, չտեսնված, չեղաց մի դուր։ Սակայն ինչ եմ ես ստացել այս ամենին իդրի դուր։ Անկեղծ ասած ոչինչ չկա և ոչ էլ կար։ Անկեղծ ասած դու բնավել այն չես եղել, այն չես եղել, ինչ որ ես եմ պարզել երկար։ Ուր ես ասած ինձ մղել, ճիշտ ճամփից ես միայն շեղել, սուտ խոստումով կապել ես ինձ, մանկան նման խաբել ես ինձ, ու չես տվել ոչինչ, ոչինչ։ Իսկ այն ինչ որ ինձ տվել, արժանի չէր ոչ քեզ, ոչ ինձ։ Անկեղծ ասած, քո տվածից ես օգնել եմ։ Ինքդ գիտես, որքան ձգտել ու տկնել եմ, որ դու նման լինես իմ երազին։ Իսկ դու գիտես, ինչ դուրս եկավ։ Տղան հասավ իր մուրազին, դուք էլ հասնեք ձեր մուրազին։ Հեթատ նայում միտքս ընկավ։ Դու հեթատում հրաշք աղջիկ, անիշ կյանքում ինչ որ չաղջիկ, որ ոչ թռչուն, ոչ էլ մուկ է։ Անկեղծ ասած, զոր էր ամբողջ այս աղմուկը։ Անկեղծ ասած, նեղանում ես թլրջանում մեկը հիմա։ Էլ չեմ գտին սար ու դուր, անկեղծ կասեմ հետատ ինչով վերջանում, ցած ընկնում երեք խնձոր, մեկ ասողին, մեկ լսողին, մեկ էլ ինչպես գիշեր ու զոր հիմարաբարը սպասողին, անկեղծ ասած հետատներից ես օգնել եմ։